Հայաստանում են ԱՄՆ սպորտի դեսպաններ, պրոֆեսիոնալ սնոուբորդուհիներ Էրին Կոմստոկն ու Ամբեր Սթակհաուզը։ Երիտասարդ մարզիկները Հայաստանում կմնան մեկ շաբաթ, մարտի 6-ին մրցույթ ներկայացում կունենան Ծաղկաձորում, որտեղ հայ երիտասարդներին կներկայացնեն իրենց սնոուբորդինգի վարպետությունը։ Իսկ միջայտ նրանք հանդիպումներ կունենան և դասընթացներ կանցկացնեն աշակերտների և ուսանողների հետ Երևանում և Ծաղկաձորում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը սպորտի դեսպաններ ծրագրի շրջանակներում աշխարհի տարբեր երկրներ սպորտսմենները ուղարկում իրենց մարզաձևերը ներկայացնելու համար։ Սպորտի դեսպանները կազմակերպում են պարապմունքներ ու թիմային միջոցառումներ, դասընթացներ անցկացնում երիտասարդությանը ներգրավելով առաջնորդության և բազմազանության կարևորության մասին երկխոսության մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը Միացյալ Նահանգների պետքարտուղարության սպորտային ծրագրերի բաժնի, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի և Հայաստանի Սնոուբորդի ֆեդերացիայի հետ համատեղ մարտի 2-ից 7-ը ներկայացնում է սպորտի դեսպաններ պրոֆեսիոնալ սնոուբորդուհիներ Ամբեր Սթակհաուզին և Էրին Կոմստոկին։ Վերջիններս առաջին կին սպորտի դեսպաններն են Հայաստանում։ Իրենց 6-օրյա այցի ընթացքում նրանք տարբեր հանդիպումներ կունենան հանրակրթական դպրոցների աշակերտների և բուհերի ուսանողների հետ, սպորտում կանանց և աղջիկների մասնակցության կարևորության մասին խոսելու նպատակով։ Ես Սոլթ Լեյք Սիթիից եմ, երբ 2 տարեկան էի, ծնողներս ինձ դրեցին դահուկի վրա։ Այդ օրվանից ինձ մոտ սեր առաջացավ սնոուբորդինգի նկատմամբ։ Այս սպորտաձևը մեզ մոտ Ամերիկայում շատ սիրված է, հատկապես երիտասարդության կողմից։ Վերջին 20 տարվա ընթացքում ես զբաղվում եմ սնոուբորդինգով և ինձ շատ հաճելի է, որ հնարավորություն ունեմ միջոցառումներ անցկացնել ձեզ հետ միասին։ Սնոուբորդինգով ես զբաղվում եմ դեռևս 1995-ից, որպեսզի սիրողական սպորտից անցում կատարեի պրոֆեսիոնալին, 2000-ից մեկնեցի Կալիֆոռնիա և այստեղ էլ սկսեցի ավելի խորը զբաղվել սնոուբորդինգով։ Հուսով եմ կկարողանամ շատ աղջիկների ոգևորել այս սպորտաձևով։ Մարտի 6-ին սպորտի երիտասարդ դեսպանները Ծաղկաձորում կանցկացնեն դասընթացներ, կցուցադրեն սնոուբորդի իրենց վարպետությունը և կմասնակցեն Border Cross մրցույթին, որպես մրցավար։ Սիմա Վարդանյան, Ալբերտ Եդիգարյան, Armenia հեռուստաընկերություն։